52 ամյա Կարեն Մկրտչյանն ապրում էր Երևան քաղաքի Նորք Մարաշ համայնքում գտնվող այս տանը։ Իմ հորական տնից եկել են, ուզում են իմ կնոջ պատճառով հանեն։ Սենց ոնց ալնում, բայց ես ու գնամ, որտեղ ապրեմ։ Կարողա դուսը դառնամ բոմժ։ Կարենի եւ նրա կնոջ Լիլիկ Սիմոնյանի համատեղ ամուսնական կյանքը տևեց 14 տարի։ 14 տարի առաջ ամուսնուն հավատարմության խոստում տված Լիլիկը Կարենի պնդմամբ չպահեց իր խոստումը եւ դավաճանեց նրան։ Այսպես վազելով եկա, ասես մազերից բռնի ու տվի քիբեինին։ Այսօր այս տղամարդուն միայն մի բան է հետաքրքրում, որ իր տունը իր կամքին հակառակ նոր սեփականատեր եւ նոր բնակիչներ է ունենալու։ Որպեսզի ինչ դու իմ երեխու փայ ունեցած տունը գաս իմ ձեռից առնես։ Որպեսզի Կարենի ներկայիս խնդիրների դավաճանված լինելու եւ երկու անչափահաս երեխաներին չտեսնելու մասին երկրի TV 1 Talk Show-ի դաղավարում ոչ բարով կիսաբաց լուսամուտներից ներս։ Ստեղ ես հավ էի պահում, հետո ես լսեցի, որ խոսակցությունա լսվում։ Կամանց սենց թաթերիս վրա, այսենց սապոկներով թաթերիս վրա եկա, այսենց կուչ եկած, դե մութ էր այն ժամանակ, հա։ Այստեղ եկա հասաստեղ, այստեղ։ Սենց եկել եմ այս հատվածում իրա խոսակցությունն էի լսում։ Ու ինքը արտահայտությունը, վերջնական արտահայտությունը ոնց դու ինձանից յանես տալի։ Ու այդ ժամանակ ոնց որ երման ջուրը ին վրա լցնեին, այսպես վազելով եկա, այսպես մազերից բռնի ու տվի քիբեինին, այսպես տվի քիբեինին։ Լավ էր հորնել, ասել եմ, աղջկան բախտային կամնով բերեց, որ ես խմաշեի էլ, թե չէ բալկոնից շպրտելու էի ներքև։ Այստեղ վերընգած էր աթոռի վրա, բռնի ու տվի երեխեսը ստե քնած էր, խեղճ երեխեսը վախեցավ էլ։ Որքան ժամանակ եք նկատել զրույցները, որ վերջին անգամ էլ արդեն դանակը ոսկորին հասավ։ Ես երբ որ ավտոկանգառում պարկովչիկ էի, ավտոկանգառում էի աշխատում, աշխատանքից որ գալիս էի, ինքը հեռախոսով ոտը ոտի վրա գցած նստած դիվանին հեռախոսով զրուցում էր, ասում էր, լավ մամ, ասեց, Կարենը եկել է տուն, մի կտոր հաց տամ ուտի, հետո կզանգվենք, բայց ինձ թվում էր, ինքը իր ամոր հետ չէր խոսում, ուրիշ մարդու հետ էր, դե զգացվում էր իր սառնասրտությունից, եղել է դեպքեր, որ դաժե իմ սուրճի մեջ դեղորյակ է լցրել։ Ինչ դեղորյակ? Դեղորյակը ես չգիտեմ ինչ դեղորյակ է լցրել, հա։ Բայց համենայն դեպս մի բաժակ գարը ջուր, եթե ես խմեի, ինձ լրիվ ալերգիա էր տալի։ Նշանակում է այնքան եք խմել, որ ձեր կինը արդեն ստիպված եւ արդեն տհաճությամբ փորձել է նման կերպ կանխել ձեր խմելու։ Ոչ, նշանակում է ինքը ուզեցել է, ուզեցել է ինձ սպանել, պարզենք, հա։ Իսկ ոնց կբացատրվի այն, որ կոնյակի մեջ էսենցիալը տետուրամա, հանգիստ ապտեկաներում վաճառում են, իրոք ինչ որ նկատի։ Հիմա ով էլ չգիտեր, գիտի, արդեն։ Թող իմանան, որևէ խնդիր չկա, արգելված չի։ Իրականում դա ոչ թե նախատեսված է, որ թաքուն լցնեն մարդու ուտելիքի մեջ, այլ նախատեսված է, որ մարդը ինքը իր խնդիրը իմանալով խմի, որպեսզի հրաժարվի։ Այո, տալիս է։ Ինչ է առաջացնում այդ։ Եվ դրա համար է մենք պետք է գիտություն ընդունենք, իսկապես, քանի որ մենք մեծ լսարանի առաջ ենք, հայտարարություն ենք ըստեյության անում, ինչպես պարոն Մուրադյանն ասեց, գիտություն որևէ մեկ իրավունք չունի թաքուն դա օգտագործելու։ Ինքան դաժան էր վարում ես խեղճի հետ։ Երբ ինչ որ բան են չէ լինում, ծեծում էր։ Հաճախ եմ տեսել ծեզելով գիշերը ներսի թողել դրանը այդտեղ բանկա, իշոտնուկ են ասում երկար փակ, դրա վրա էր քնում առավոտ էր գործի էր գնում, գինն էր ծեծում, հա, գինը, երեխում ոնց էր ծեծում, քանի անգամ ենք միքստերից կորացել, տեսել եմ ավելով, պոլի փայտով, ճիպոտով, ձեռքով, ոնց կարողանում էր, ինքը խոսում էր հեռախոսով, ինչ-որ մեկի հետ խոսում էր, հաճախ է լինում իրա մոտ, լսել էր, բարձացավ տղամարդ է, իր ներկայությամբ կինը խոսում է ինչ-որ մեկի հետ, ժամադրում է, չգիտես ինչ անում, այդ ժամանակ ծեծել էր, պատահում է, տղամարդ է, մի բաժակ, երկու բաժակ հնարավոր է, բայց հարբեցող չէ, այդպես բան չի եղել։ Չեմ լսել, որ կինը իրան Կարենին ծեծի կամ երեխաներին,
միանք երկու երեխաներն առաջինին Կարեն է, ինչու գիտեմ, կասկածում էր, որ ուրիշից է չեր պահում, ուղարկեցին կնոջ մոր մայրն էր պահում։ Կինը ինչ-որ սիրեկան ուներ ու Կարենը եկել էր, ծեծել էր, քիթն էր ջարդել, ինչ էր եղել։ Տենց խմած չեմ տենում, բայց որ խմում է, հա, ես ինձ չի, որ ինքը չգիտեմ, ճոճորվելով կամ ընկածման անկալի չէ, բայց խմում է, հա։ Հարևաններից մեկը պնդում է, որ դուք եք ծեծել ձեր կնոջը, մյուսը որ ձեզ են ծեծել։ Էդի դատական գործ է եղել։ Ձեզ ձեր կինը ծեծում էր։ Մի անգամ եղել է խորովածի շիշը ձեռս, ձեռը հասելա վրես։ Հասելա վրես։ Իսկ այդ գիշերը դրսում նստարանի վրա քնել համապատասխանում է իրականությանը, որ ձեզ տուն չի թողել։ Դե եղել է տենց դեպք, խոսքի, դա։ Ինչն է պատճառը եղել։ Ես չգիտեմ, ինքը դաժե նենց այել է խոսքի, ասենք, որ վիճվել ենք, դանակը վեկալի լա ուզեցել է իրան խպի, կամ մազերն ա սկսել քաշքշել, գլուխը խփել ա պատին։ Մերոնք քչեն համաձայն, որ իրան սկսկացում էին, էլի, որ ինքը տենց երևում էր իրա դեմքից, որ ինքը մի բան ինչ էր իրա հետ։ Ամեն անգամ ես իմ ընտանիքի համար հանդուրսել եմ, ամեն անգամ ասել եմ լավ կփոխվենք, լավ ես ամեն ինչ արել եմ իմ ընտանիքի համար, հիմա ինքը ինձ կարա ամեն ձևով թերագնահատի։ Ամենայն դեպս իմ խղճի դեմը ես մաքուր եմ, ասոտ դեմը ես մաքուր եմ, ես երեխայեմ պահում, ոչ մի բան չեմ արել, ընդամենը ուզել եմ ալիմենտ։ Ես ինձ եկ շապատ առաջ ինքը զանգել էր ինձ, մինչև իրա տանը դպարման օրը, խնդրվում էր, որ ես իրա հետ միանամ, բայց կորից դե բնականաբար իրա հետ միանալու ոչ մի բան չեմ տենում, ուղղակի իրա շիշը ինձ դարձրեց անբարական, ինքը ամեն օր էր այդ վիճակի։ Ես ես վերջերս մնացել, ինքը ուրիշ ժանով էլ ստացնում։ Ձեր կինը ասում է, որ ձեր պահվածքի պատճառով նա դարձավ անբարոյական։ Հիմա ներկա պահով տունս դատարկա, ինչ կար չկար սաղ տվել եմ իրան, հեռուստացույցը տվել եմ, խալաձելնիկը, լվացքի մեքենա, որը առնվել է ամբողջությամբ համատեղ կյանքում, կոմպյուտերը տվել եմ, պլանշետը տվել եմ, էլ ինչ ա ուզում, այսօրվա վիճակով ես 4 պատն էլ ա ուզում խլի իմ ձեռից։ Ես սենյակս էլ, դա դատարկա, սենց ուզում էի տղայիս համար սենյակ սարքեի, հիմա փորուփոշման սենց դիսա թողել եմ, ոչ էլ անում եմ, արդեն սիրտս կախա։ Էսի տղայիս համար է ես սենյակ ուզում սարքեի, կողքի սենյակը աղջկաս համար, որ երեխեքը ամառը գային, իրանց համար հանգստանային այդ սենյակ, առոք փառոք։ Էս կառավարտը դրված ա եղել ստեղ, իմ տղան ու իմ կինը ստեղ են քնե, այս դիվանը ընդեղ ա եղել, ստեղ դատարկ ա եղել, հա, ստեղից ես իրան ոչ մի բան չեմ տվել, այս սենյակից ոչ մի բան չեմ տվել։ Սա խոհանոցն ա, ստեղ եղել ա լվացքի մեքենան, ընդեղ եղել ա խալաձելնիկը են անկյունում, հելա եկել էր ասում էր պատուհանները ես եմ առել, պատուհանները պետք է հանգստաս, ասի օ դու հիվանդ չես։ Ինչպես եք զրկվել այս տան իրավունքներից։ Ինքը տվել էր դատարան, տվել էր դատարան, առանց իմ ներկայությամբ եղել է դատը։ Այսքան տարվա մեջ, 3 տարվա մեջ, մի անգամ ինքը չի հասցրել, քո երեխային սովածա, կա ոչ 3-րդ դասարանա, ինչա պետք, եթե ինքը բերեր շաբաթական ինձի 1000 դրամ, ես իրանք ոչ մի բան չի պահանջի, դա դատարան ա գնացել, դա ինքը ոչ մի դատի չի մասնակցել, դատարանը դրան իրան նամակներ ա ուղարկել, ինքը զանգում էր ինքը իր վատ խոսքերով, ընդամենը այս ամեն ինչը օրենքն ա առել, ինչ կա տարվել այս վերջի դեպքը, որ ես հայտնվել եմ հիվանդանոցում, ընդհանրապես իմ երեխեքը, աղջիկս ընդհանրապես իրան ճանաչել չի ուզում, անունը լսել չի ուզում, կատեգորիկ ես աստու դեմ, ես երթվում եմ իմ երեխեքի ազիզ արևով, ես ոչ մի վատ բան իրա մասին չեմ, անգամ ես եմ իրան զանգել, անգամ ես ասել եմ զանգի խոսա, կամ դու խոսա, որպես էլ հորմանը, ընդհանրապես չեմ ուզում, ես աշխատում եմ մաքուր ձևով, ես աշխատում եմ իմ երեխեքին պահեմ, աշխատում եմ իմ կես, 10 տարին աշխատեմ, մենակ իմ երեխեն ոչ մի, այսքան վաղ ոչ մեկից էլ դուրս չեմ ծեծել, ոչ մեկից էլ 100 դրամ չեմ ուզել, ու իմ կյանքի իմ մասը շարունակություն իմ երկու երեխեքն են։
Այսինքն դանակը ոսկորին է կնոջ խոսքերից ասած։ Մարմուրադյան, ես ուղղակի քանի որ այնքան բաներ կա, որ ես ուզում եմ հաստեմ իմ խոսակցությունը տանեմ նրան, որը ըստ էությամբ նորից փաստաթարված է, որ այստեղ բավականին լուրջ խնդիրներ են առաջացել այդ պատկան մարմինները հանձինս հարկադիր կատարման ծառայության։ Ես էլ ասում եմ, որ դուշ չեմ գալի։ Այսինքն տանում եմ ստե ու դուշ չեմ գալի տնից։ Սա դահակից ինձ ուղարկած նամակն է, որ պտարելու համար ես դիմեմ, որ գան իրեն ամբողջ գույքով տնից հանեն։ Դե թող գան ամբողջ գույքով տնից հանեն։ Ես չեմ դիմել, նամակը ստացել եմ ես։ Գնա դիմի, ի՞նչ ես դիմում։ Ես դուշ չեմ գալու։ Ես դուշ եմ գալի, թողան ԴԿ-ից ամբողջ գույքովս հանեն շպրտենստե, ես էլ այսեն շարեմ է շոշի վրա, ասեմ աղբեր ջան, ես տեղ չունեմ։ Ես արդեն ժամկետ տվել եմ, հոկտեմբերի 1-ից ժամկետի մեջ է ինքը։ Դու ինձ ասել ես, որ հոկտեմբերի 1-ից դու ժամկետի մեջ ես, չի եղել ձևի բան։ Որպես ինչ դու իմ երեխու փայ ունեցած տունը գաս իմ ձեռից առնես, որպես ինչ… Ես քեզ այդ չեմ առել։ Դե գնա պետությանից հետ հետ ու զիկու գումարը… Դու գնա պետության հետ հարց հետ լուծի։ Հա… Դու ես առել գնաք ու փողերը հետ ու զի աղբեր ջան, իմ երեխեքի տները թող մնա իմ երեխեքին։ Ինչ է նշանակում իմ երեխեքի տները դու եկել ես ուզում ես էժան գնով առնես։ Իրականում այս անձնավորությունը ոչ մի մեղք չունի, իսկ մենք ԴՀԿ-ից սպասում ենք պատասխանի։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։